Բարև ձեզ, արգելի հետևորդներ, մենք շարունակում ենք կարևորագույն թեմաների քննարկումները, այս պահին իմ հյուրն է հայ հեղափոխական դաշնակցության անդամ Բագրատ Եսայանը, բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար, նորից անհանգիստ ենք Արցախով, ես կուզեի ձեր գնահատականը, ինչ է տեղի ունենում, ինչ են փորձում անել ադրբեջանցիները, որովհետև տարբեր տեսակետներ կան, մի կողմը ասում է, որ ռուսները այդ համաձայնեցված են գալիս այդ գյուղերը վերցնում, մյուս կողմն ասում է, ռուսները ուղղակի չեն կարողանում դիմադրել. Որտեղ է ճշմարտությունը այսօր? Նայեք, գնահատելու համար Արցախի իրավիճակը մենք պետք է գնահատենք ամբողջ տարածաշրջանում եւ տարածաշրջան ասելով ոչ միայն հարավային Կովկասը, այլև Ուկրաինայում ընթացող իրադարձությունները մենք պետք է վերլուծենք, որովհետեւ Ռուսաստանի դիրքորոշումը, որը հակամարտության մեջ է մտել ամբողջ արևմուտքի հետ, միասնական է Ուկրաինայից սկսած, վերջացրած Հարավային Կովկասով, Միջին Ասիայով, Ղազախստանով եւ հեռավոր արևելքով։ Ինչ կատարվեց նոյեմբերի 9-ին։ Նոյեմբերի 9-ին ռուսները ուղղակի ապահովեցին իրենց ներկայությունը Հարավային Կովկասում, որովհետեւ այս կառավարություն, Հայաստանի կառավարություն կոչվող խմբավորումը, թե իր նախա 2018-ին իր դիրքորոշումներում, թե նաև հետագայում նրանց մեծ մասը ռուսական դրոշ այերողներ էին, Ռուսաստանի որևէ ձևաչափով ներկայության դեմ էին Հարավային Կովկասում, իսկ Հարավային Կովկասում Ռուսաստանը ներկա էր միայն Հայաստանում ռազմական ուժի առումով, ԵԱՏՄ-ի առումով Հայաստանն էր միայն ԵԱՏՄ-ի անդամ, Ադրբեջանի հետ ունեին գործընկերային ստրատեգիական հարաբերություններ, բայց դաշնակցային հարաբերություններ չունեին։ Երբ որ ռուսները տեսան, որ Հայաստանը հեզասահ տանում է տարածաշրջանը դեպի արևմտյան, այն է թուրքական կողմնորոշում, նրանք ուղղակի նոյեմբերի 6-ից սկսած միջամտեցին եւ իրենց խաղաղապահ զորաջոկատը տեղակայեցին Արցախում իրենց ռազմական ներկայությունը Հարավային Կովկասում ապահովելու համար։ Շատ լավ հայտնի էր, որ դեռևս 2020 թվականից Ուկրաինայում Դոնբասում իրավիճակը գնալով լարվում էր եւ Դոնբասը Ռուսաստանի համար, եթե Հարավային Կովկասը ստրատեգիական նշանակություն ունի, Դոնբասը կենսական նշանակություն ունի։ Ուրեմն առաջին գիծը Ռուսաստանի համար Դոնբասն էր եւ Ուկրաինան։ Այսպես իրենք փորձեցին ապահովել ինչ որ ստատուս քվո Հարավային Կովկասում իրենց ռազմական ներկայության առումով, իսկ Ուկրաինայում իհարկե նախատեսվում էին ակտիվ նաեւ գործողություններ դեռևս այն ժամանակ, ես վստահ եմ։ Հիմա այս տակ փուլից առաջ հիշենք, Ռուսաստանը դաշնակցային գործընկերություն ձևակերպեց Ադրբեջանի հետ, եղան փոխայցելություններ նաև Թուրքիայի հետ, այսինքն այս տարածաշրջանում առնվազն այս ստատուս քվոն Ռուսաստանը փորձեց ապահովագրել այս հանդիպումներով, որպիսի այս շրջանում, երբ որ ինքը խիստ զբաղված կլինի Ուկրաինայում, այս տարածաշրջանում իրավիճակը բեկող որևէ քայլեր, իսկ բեկող պարզավոր սրանց կողմից ոչ թե մտադրություն, ոչ թե կարողություն, նույնիսկ ցանկություն չկա այս ուղությամբ որևէ բեկում մտցնել, բեկում կարող էին մտցնել ադրբեջանցիները եւ թուրքերը, այսինքն օգտվելով Ռուսաստանի խիստ զբաղվածությունից Ուկրաինայում, հարվածել Սյունիքին եւ բացել այդ իրենց համար այդքան ցանկալի միջանցքները, իրականում Սյունիքը կտրելով Հայաստանից, Հայաստանը կտրելով Իրանից եւ լիակատար շրջափակման մեջ վերցնելով։ Հիմա Ուկրաինայում արդեն ռազմական գործողությունները մոտ 1 ամիս է ընթանում են, 1 ամսից արդեն 1 օր ավել, 1 ամիս 1 օր ավել, այո, ընթանում են ռազմական գործողությունները, Ռուսաստանը բավականին խոր է մտել ուկրաինական հարցերի մեջ եւ հիմա ադրբեջանցիները հարմար պահն են տեսնում սրելու համար իրավիճակը եւ իսկապես բեկելու նաեւ Հարավային Կովկասում իրենց խնդիրները լուծելու, Թուրքիայի համար Հարավային Կովկասում խնդիրների լուծումը շանս է
Rusastanis zbavatutyan paymannerum, irents panturkistakan ait tsragire ais pahin iratsnelu yev irakanatsnelu hamar. Hatkapes petk e nakati unenal, vor ambogh arevmutk ais pahin tramadrvats e Rusastani dem yev amben inch anum e Rusastani dem yev Turkian u Azerbaijana vstah en vor yete irenk voreve sadranki dimen rusakan khagapaz zorakhmbi te kunenan arevmutki ajaktsuna kunenan hakarusakan ait ajaktsuna naev ambogh arevmutki kogmits yev estegh menk iskapes karogenk goyabanakan khntirner unenal voch men artsakhum aylev hents Hayastan hima ait provokatsianeri sharkne martasirakan aisinkan chknashama ստեղծելու հումանիտար ճգնաժամ ստեղծելու ուղղությամբ այդ գազատարի պայթեցում, փականի տեղադրում, արկակոծումը Արցախի 5 այդ շփման գծին հարակից գյուղերի անընդհատ արկակոծումները, անընդհատ բարձրախոսով այդ սադրանքները եւ նույնիսկ երեքին չատեղի ունեցել Փարոխ գյուղում, որտեղ հայկական զորախումբը կամ դիրքը հետ է քաշվել պայմանավորվածության արդյունքում եւ պետք է ռուսական պահակակետ տեղադրվեր, պահակակետը տեղադրվել է, իսկ ադրբեջանցիները շրջանցելով պահակակետը ուղղակի մտել են թիկունքից գյուղ եւ այդ ռուսական խաղապահները մնացել են գյուղի այդ դիրքում։ Հետագային փորձ է արվել նաև բարձրանալ քարագլուխ այդ ստրատեգիական նշանակություն ունեցող բարձունքը, որը կասեցվել է, այս պահին կասեցված է եւ ընդանում են բանակցություններ։ Բանակցությունները այս խաղապահ զորախումբ եւ ադրբեջանական, ասենք ասենք հրամանատարություն մակարդակից շատ ավելի է բարձրացրել, երեք տեսակ հայտարարությունը Ռուսաստանի արտգործնախարարության խոսնակի Մարիա Զախարովայի, որը վերաբերվում էր հենց նշված դեպքին, նաև հումանիտար այդ ճգնաժամին գազատարի պայթեցման հետևանքով եւ ինչքան ես տեղյակ եմ, բավականին բարձր մակարդակով այժմ պայմանավորվածություններ են փորձարվում ձեռք բերել Ադրբեջանի եւ ռուսական հրամանատարության ղեկավարության միջեւ ադրբեջանցիների հետ քաշման շուրջ, որովհետեւ սա իսկապես շատ վտանգավոր է հենց ռուսների համար։ Հայերի համար քարագլուխը ունի ստրատեգիական նշանակություն, բայց ռուսների համար այս գործողությունը եւ սադրանքը կարող է վերաճել բախման Արցախում ադրբեջանցիների եւ խաղաղապահների միջեւ, իսկ այս պայմաններում դա ռուսներին հեշտ ձեռնտու չի։ Եվ հիմա նրանք, ովքեր, ասենց ասենք, իսկզբանե արևմտամետ կամ հակառուս դիրքորոշում ունեն, հիմա փորձում են ներշնչել մեր հասարակությանը, որ սա ռուսների հետ փոխպայմանավորված է։ Հենց ես դա եմ տեսնում, որտեղ ես հետևում եմ ադրբեջանական ռուսալեզու մամուլին, այս միջադեպից երկու շաբաթ առաջ շատ ակտիվորեն հակառուսական խաղապաներին դեմ տալու քարոշություն է տարվում։ Հիմա երբ նույն բանը անում է Հայաստանի արտգործնախարարությունը, հիմա ես դրան եմ զգում, նույն բանը անում է արեց երեք վարչապետի պաշտոնը զբաղեցնող անձնավորությունը կառավարության նիստում, ասելով, որ սա խաղապահների տիրույթում գտնվող հարց է, այսինքն մենք ասենք ինչ են անում, մեր մարդիկ, որոնք ես կնեմ, դուք կնեք, շատ այլ մարդիկ, որոնք ասում են, գիտեք, ես իրավիճակը փորձում ենք հասկանալ, որ սա սադրանք է եւ լավ, ռուսները պարզ է, որ իրենց շահերի համար են այստեղ, բայց մեզ էլ պետք է, որ դեռ իրենք այստեղ մնան, ասում են, չգիտեմ, դու գործակալներ եք, Ռուսաստանն եք արդարացնում։ Իրականում մենք չենք տեսնում, որ Արևմուտքը, Daily Mail-ը, բրիտանական այլ լրատվամիջոցներ նախորդ շաբաթ գրել էին, որ ռուսները խաղապաններին հանում են Արցախից, տանում են Ուկրաինայում կռվելու, ուկրաինական լրատվամիջոցները գումեն, վրացական լրատվամիջոցները գրել էին։ Եվ այսօր մենք տեսանք Ուկրաինայի Ռադանի պաշտոնական էջով, այսպես ողջունել էր Ադրբեջանի գործողությունները Արցախում, սա մարդկանց, մարդիկ չեն տեսնում սա, որ Արևմուտքից ինչ-որ բան, պետդեպը այսօր հայտարարություն էր տարածել, որ իրենք կարծում են, որ ռուսները չեն կարողանում խաղապահ առաքելություն իրականացնել Արցախում, այս ամենի չի մարդիկ չեն տեսնում, թե նաև փորձում են շարունակել են քաղաքականություն, որը տարվում է Ադրբեջանից, Ուկրաինայից, Արևմուտքից Ռուսաստանի դեմ, եւ այստեղ օգտագործում են Արցախը։
Իհարկե, սա միանշանակ է, Հայաստանի իշխանությունները իրենց սատելիտ զանազան ծառերի և շեղվածների միջոցով փորձում են այս հակառուսական հիստերիան, որ անընդհատ բորբոքվում էր Ուկրաինայում, անընդհատ բորբոքվում էր, ես ուղղակի ականատեսնեմ եղել դրա, թե ինչպես էր տարեց տարի հակառուսական հիստերիան բորբոքվում Ուկրաինայի հասարակության ամենալայն շերտերում, նաև ներշնչվելով ղեկավարության դիրքորոշումից։ Հիմա նույն բանը արվում է Հայաստանում։ Սրանք սրանց իշխանությունը, իհարկե, այն աստիճան վախկոտ է, որ ինքը իր ձեռքով անմիջական չի անում, բայց ենթատեքստերով, տողատակերով, ուրիշ իրենց ձեռնասուն քաղաքական ուժերին, զանազան Արամ Սարգսյանների, զանազան չեմ մանում, էլի կանեն Արման Բաբաջանյան, բան ինչ-որ Փաշինյանից հակառակորդ վարակված խառախուրա ինչ-որ բան կա, խմբակ կա Փաշինյանի տակ, անընդհատ փորձում են հակառուսական այս հիստերիան բորբոքել և ցավոք սրտի մեր հասարակության, ինչ ասեմ, մի փոքր հատված այնուամենայնիվ տրվում է այս զանգվածի քարոշչությանը և առանց երկրորդ շերտը հաշվի առնելը, ասում է, դե եթե առաջ է եկել ադրբեջանցին, այսինքն պրիմիտիվ միաբջիջ ինֆուզորիայի մակարդակի դատողությունը անում էլի, եթե ադրբեջանցին առաջ է եկել, ռուսները պետք է երաշխավորեին ադրբեջանցու առաջ չգալը, ուրեմն մեղավորը պետք է կրակեին, պետք է իրանք մեզ պաշտպանեն։ Այսինքն, այս պրիմիտիվիզմը, որ մցրել են այս սրանք մեր ժողովրդի մտածողության մեջ, ուղղակի անհասկանալի է, երբ որ մարդը, ինչ ասեմ, իր գոյաբանական պրոբլեմը, իր գոյության սպառնալիքը մի կողմա դնում և սկսում է հիմար մտքերով առաջնորդվել, օրինակ, Հայաստանի իշխանությունը բաց այդ ասում է, մեր բանակը այսօր ի վիճակի չի մեզ պաշտպանել, սրանք ասում են, ռուսը պարտավոր է մեզ պաշտպանի, բայց ռուսը պարտավոր է մեզ պաշտպանի, ներողություն եմ խնդրում, ռուսը պարտավոր է մեզ պաշտպանի, իսկ մենք էլ պարտավոր ենք ռուսին ատել, այսինքն այս ապուշությունը ուղղակի իմ համար անհասկանալի է։ Ընդ որ պաշտպանեցելու պարտադիր պետք է դուրս գան։ Այո։ Հիմա ես մի երեք արտաքին գործերի նախարարություն, ասես ռուս խաղապանները պետք է անեն ամբողջ անհապաղ ադրբեջանցիներին վերադարձնելու ելման դիրքեր։ Սա ասում է մի իշխանության ԱԳՆ-ը, որի օրոք ադրբեջանցիները Սյունիքի տարբեր հատվածներում ներխուժել են, Գորիսկապան ճանապարհը վերահսկողության տակ են վերցրել, ներքին հանդի հատվածում առաջ են եկել, Միջալոց ներքին հանդիքում առաջ են եկել ու Սև լիճը վերցրել են, որի համար ասում են պատերազմ չպետք է սկսել։ Այսինքն իշխանություն, որը Հայաստանի սուվերեն տարածքի հետ կապված մեկ տասնյակի հասնող ներխուժումներին որևէ կերպ չի արձագանքել, ռուսական կողմին ասում է անհապաղ վերադարձեք ելույթ։ Մենա հետաքրքիրը ներքին հանդն է, որը սրանց, նույնիսկ սրանց վկայությամբ ստացվում է ինչ, որ ադրբեջանցիները առաջ են եկել ներքին հանդում, մտել են Հայաստանի սուվերեն տարածք, հետո հավանաբար կոմունիկացիաների, չեմ մանում ինչի, թիկունքի ապահովման առումով, ձմռանը, երբ որ ձյուն է եղել, իրենք հետ են գնացել, բայց այս բաները, անմեղսունակները, հրաման չեն տվել մեր դիրքը, որ գտնվում է մեր սուվերեն տարածքում, գնալ նստել այդ դիրքում, սպասել են, մինչև ձյունը հալվի, ադրբեջանցիները նորից հետ գան նստել մեր սուվերեն տարածքում։ Սա անմեղսունակությունն է, թե պայմանավորվածությունը, որը չեն խախտում։ Սա դավաճանություն է, սա հստակ պետական դավաճանություն է, և պատահական չի, որ սրանք հետևողականորեն դեմ են քվեարկում ցանկացած նախաձեռնության, որը քրեականացնում է պատիժը, օրինակ Հայաստանի տարածքային ամբողջականությունը կասկածի տակ դնող գործողությունների կամ հայտարարությունների համար, որը դատապարտում է Շուշիի հռչակագիրը։ Շուշիի հռչակագիրը չեն դատապարտում, բայց ռուս խաղաղապահներից պահանջում են, որ անհապաղ նրանց ադրբեջանցիներին հետ մղեն իրենց ելման դիրքերը։ Ես ավելին ասեմ, պարոն Յասեն, Ադրբեջան ներկայացրել է 5 կետանոց պահանջ,
պահանջներից մեկը նաև տարածքային ամբողջականության հարգումն է։ Մենք գիտենք, թե տարածքային ամբողջականություն ասելով Ադրբեջանը ինչ նկատում ունի։ Դա Արցախը եւս իր տարածքում է։ Ոչ միայն Ադրբեջանը։ Իշխանությունները հիմա դա է ասում։ Իշխանությունները այս ամեն ինչը իմանալով ասում են, բոլոր կետերը մեզ համար ընդունելի են։ Եթե ընդունելի է դա, եթե իշխանությունները Արցախը պատկերացնում են Ադրբեջանի տարածքային ամբողջականության մաս, ո՞նց են պահանջում ռուսներից ադրբեջանցիներին հանել ադրբեջանցիների տարածքին, ես էլ չեմ հասկանում։ Մեզ համար իհարկե այդպես չի, Արցախը Ադրբեջանի տարածք չի, բայց այս իշխանությունները ո՞նց են կարողանում այդ պահանջը ներկայացնել։ Նայեք, երեկվա այդ անձնավորության ելույթը, թղթով ելույթը կառավարության նիստի սկսելուց առաջ հստակ մանիպուլյացիայի այն նույն ժանրից էր, որով նա առաջնորդվում է այս իր կյանքի ամբողջ ընթացքում, կարելի ասել, եւ իր իշխանության 4 տարիների ընթացքում։ Նա մի կողմից ասում է, այո, Հայաստանը ճանաչել է Ադրբեջանի տարածքային ամբողջականությունը, մոռանալով թե ինչ կոնտեքստում է ճանաչել, առաջին ասելով, որ Արցախը երբեք Ադրբեջանի տարածքի մաս չի կազմել, Արցախը անկախացել է խորհրդային միությունից նույն այն սահմանադրական դրույթի համաձայն, որով Ադրբեջանը անկախացել է խորհրդային միությունից, այսինքն եւ Արցախը եւ Ադրբեջանը դուրս են եկել խորհրդային միությունից ԽՍՀՄ սահմանադրության նույն հոդվացի համաձայն։ Ուրեմն երբեք Արցախը Ադրբեջանի մաս չի կազմել, ավելին բանակցությունների հիմնական թեման, որը երկրորդ, երրորդ նախագահները վարել են, նա է եղել, որ տարածքային ամբողջականության սկզբունքը կիրառելի է Արցախի հարցում, բայց Արցախի հարցում առաջնային պետք է լինի նաև ազգերի ինքնորոշման իրավունքի սկզբունքը, եւ նաև մյուս սկզբունքը՝ ուժի կիրառման կամ ուժի կիրառման սպառնալիքի բացառման սկզբունքը։ Այսինքն այս երեք սկզբունքները համահավասար պետք է գործեին։ Սրանք վերցնում են միայն մի սկզբունքը, ասում են, այո, դե իհարկե 99-ը ձեռնտու սկզբունք, այդպես ադրբեջանցիների թեզը հաստատող սկզբունքը, այդ սկզբունքին մեր պատասխանը, մեր դիրքորոշումը իրական։ Նրանք չեն ասում, որ Արցախը չի եղել Ադրբեջանի տարածքի մաս երբևէ, ոչ Ադրբեջանի, սենց ասենք, Մուսաֆաթական Հանրապետության տարածքի մաս չի եղել 18-ից 20 թվականներին, ոչ էլ մաս է եղել անկախ Ադրբեջանի, որը իրեն հրճակել է առաջին Ադրբեջանական Հանրապետության ժառանգորդը։ ԽՍՀՄ ընթացքում որևէ մեկը անկախության ատրիբուտներ չի ունեցել եւ անկախ տարածք չի համարվել, դրանք ընդամենը վարչական տարածքներ են եղել եւ ամրագրված է եղել ԽՍՀՄ սահմանադրության մեջ ԽՍՀՄ-ից անկախանալու հնարավորությունը, որը երկուսն էլ, եւ Արցախը եւ Ադրբեջանը, իրացրել են խորհրդային միության փլուզման ընթացքում։ Հիմա նրանք սա մոռանում են, ասում են, դուք ճանաչել եք ԱՊՀ կազմավորումով, Արմեն Աշոտյանը բացատրեց, որ ԱՊՀ-ի անդամ Ադրբեջանը մեզից հետո է դարձել, այսինքն մենք նայեք, դա իր հերթին, բայց ես ձեզ կարող եմ բազմաթիվ օրինակներ բերել, երբ որ որևէ երկիր, օրինակ, ամենավառ օրինակը, հա, Ռուսաստանը եւ Ճապոնիան, երկուսն էլ ՄԱԿ-ի անդամ են, ՄԱԿ-ի ստեղծումից առաջ իրենք ունեցել են տարածք, կամ Ճապոնիան համարել է, որ ունի հյուսիսային տարածքներ, այդ 4 կղզիները, Ճապոնիայի հյուսում, Կուրիլյան արխիպելագի, Ռուսաստանը դա համարել է իր տարածքը, եւ հիմա դա համարվում է վիճելի տարածք։ Նույնը Պակիստանի եւ Հնդկաստանի միջեւ, նույնը Հյուսիսային եւ Հարավային Կորեաների միջեւ։ Այսինքն, որևէ միջազգային կազմակերպության անդամակցությունը դեռևս չի ենթադրում, որ այդ երկրները տարածքային խնդիրներ իրար հետ չեն ունենում։ Չի նշանակում, որ օրինակ Ռուսաստանը, եթե ՄԱԿ-ի անդամ է եւ Ճապոնիան ՄԱԿ-ի անդամ է, Ռուսաստանը ճանաչում է Ճապոնիայի տարածքային ամբողջականությունը այն տարածքով, որը Ճապոնիան է հայտարարում, կամ Ճապոնիան է ճանաչում Ռուսաստանի տարածքային ամբողջականությունը այս 4 կղզիների մասով։ Ուրեմն այս ապուշությունը, որ նրանք անընդհատ շրջանառության մեջ են դնում, ուղղակի որևէ տրամաբանական, որևէ
չեմ ասում մասնագիտականը, տրամաբանող մարդու ուղեղում չի կարող տեղավորվել։ Բայց նրանք անընդհատ էս ադրբեջանական թեզը առաջ են տանում, ավելին, սրանք ավելի առաջ գնացին։ Ռազմական գործողությունների ընթացքում 93 թվականին ընդունված ՄԱԿ-ի 4 բանաձևերը սրանք դրեցին իրենց դիրքորոշումների հիմքում։ Այսինքն նույն բանը, ինչը որ ես տարբեր միջազգային կազմակերպություններում լսում եմ միայն ադրբեջանցիներից։ Այսօր նրանք այդ թեզը օգտագործում են անդիմության դեմ իրենց գաղափարական պայքարում, ոչ թե գաղափարական պայքար է սա, անդիմության դեմ, սա իրականում Հայաստանի դեմ, Հայաստանի կենսական շահերի դեմ, մեր թշնամական դավաճանական խմբակի հետևողական պայքարն է։ Ավելին, Նիկոլ Փաշինյանը իր ասուլիսներից մեկում խոսում էր Արցախում բնակվող ադրբեջանցիների ինքնորոշման մասին։ Արդեն կարծեք այդ արդեն լրիվ ուրիշ հեքիաթից է, երբ որ նա ասում է, նայեք պատահական չի, չէ, երբ որ նա ասում է Արցախը երբեք միատար հայկական չի եղել, այսինքն նա Արցախը միասնական տարածք չի համարում առաջին, եւ մեջաբերում թվեր, որ 75% նա եղել հայկական, 25%-ը, ուշադրություն դարձրեք այսօր Արցախի նախկին լղիմի, սենց ասենք, քանի տոկոսնա զիջվել, 25%-նա զիջվել, ուրեմն սա հստակ համաձայնության է եկել, որ Շուշին իր կիրթ եղբոր պատվի մի մասնա, լավ Շուշին էլ կտամ քեզ, և տվել է 25%-ը, բերեք 25%-ը և 75%-ը դնենք իրար կողք, հետո կհամարենք ձեր սուվերեն տարածք, արցախցիներին կհամարենք ձեր քաղաքացիներ, նրանք արդեն չեն բացառում Արցախի կազմում ինչ որ կարգավիճակի ճշտում Արցախի համար, արցախցիներին արդեն երևի համարում են ադրբեջանի քաղաքացիներ, ուրեմն այս այլանդակությունը հետևողականորեն, որը ես հիշում եմ 95-96 թվականներից, սրա երբ որ ինքը դեռևս գյուղից եկած մի հատ գյադա էր, իր բոլոր հոդվածներում այս թեզը անընդհատ գնում էր, եւ սա հետևողականորեն նա իրականացման համար կռվեց, պայքարեց, իր շուրջը հավաքեց ազդեցության գործակալների, եւ այսօր արդեն դարձրել է պետական քաղաքականություն։ Այո, դուք նկատեցիք, վստահ նկատել եք միջերես, որ ադրբեջանական կողմը մշտապես խոսելով Արցախի մասին չի ասում Արցախ կամ Լեռնային Ղարաբաղ, ասում է ռուս խաղապանների պատասխանատվության գոտի։ Դուք նկատեցիք, որ երեք մեր ԱԳՆ-ի տեքստում հենց այդպես է նշված էր, ռուս խաղապանների պատասխանատվության գոտի։ Նրանք այս տրիոն, թուրք, ադրբեջանա, հայկական իշխանություններ, այս տրիոն արդեն վաղուց ձևավորվել է, և հիմա ուղղակի այս վախկոտները, քանի որ հասկանում են, որ եթե միանգամից իրենց բոլոր մտադրությունները բացահայտեն, ուղղակի, չգիտեմ, ժողովուրդը սրանց կսրբի կտանի։ Այդ կեղծ թեզերով, այդ ամեն ինչը, երեկվա սրա ելույթը հլը մի հատ լսեք, հա, ինքը խոսում է, որ հումանիտար աղետ կարող է լինի, որ չեմ մանում դուրս մղման քաղաքականությունը եւ այլն եւ այլն, բայց դրանից հետո շարունակում է իր թեզերը, որ մենք հետևողականորեն խաղություն ենք հաստատելու։ Այսինքն սա ասում է պարզ մի բան, ժողովուրդ, եթե մենք խաղաղություն հաստատելու մեր կոչը ամեն գնով, Արցախը տալու գնով, արցախցիներին մոռանալու գնով չանենք, պատերազմը լինելու։ Եվ նրանք գալիս են, նախկինները գալիս են պատերազմը վերսկսելու, բայց մոռանում է, որ ռուսները այս տարածաշրջանում են, և դիտմամբ է մոռանում, որովհետև նրա համար այս տարածաշրջանը առանց ռուսների է։ Իսկ ինքը բոլոր հարցերը թե ադրբեջանցների և թե թուրքերի հետ, ինքը պատրաստ է պայմանավորվել նրանց օրակարգով, հայաթափել Արցախը և Հայաստանը որպես սուվերեն, ինքնուրույն քաղաքական, պետական միավոր ոչնչացնել ամեն առումով, հանձնելով թուրքական ազդեցության։ Մենք տեսնում ենք, որ մենք քաղաքականությունը հետևողականորեն արվում է։ Մենք պետք է խոսենք մի բանի մասին, թե ինչը մենք, նայեք, մի կանոն կա, ես մի քանի անգամ ասել եմ, որևէ քաղաքական ուժ, նույնիսկ 0.1% ընտրություններին հավաքած քաղաքական ուժը
șansuni darnal ișchanuțion. Pați voreve ișchanuțion, voște șansuni al harur tocosov ierașchavorvata vor darnaluia nașkin ișchanuțion. Oite mi or încă nașkina darnalu. Ima ies cartumem vor srang vor petca gnan. Să hanra haid n-aha paimana, iar ce petke gnan. E obiectivul em petke gnan. Haika kan, shahirin dem, eskan jamanak ashkatelu paimanerum, n-rang uhaki petke vahuz gnacat linei, baiți dar ce gnace. Baiți meng vor pes, ierkri, gitakit, parta chanac, gara parakan, azga in kaakatsner, meng petke ha. Ceștenk te inche cheng anelu, cam inche anelu mergerkrum, s-rang gnalu ceto. Սրանց գնալու սա պետք է լինի մեր օրակարգը։ Որովհետև երբ որ դու ասում ես, որ չէ, մեր օրակարգը մի բան է սրանց ուղարկելը, ինքը ասում է, հա, դուք ինձ ուղարկում եք, որ դուք գաք, այ դուք էլ նախկիններ եք, դուք լափել եք, դուք ծանդը, այսինքն իր լաչառությունը նորից դնում է, եւ այդ լաչառությունը ցավոք սրտի հլը ազդում է, ինչ որ մի զանգվածի վրա, ես զանգված եմ, իսկապես զանգված եմ անվանում դրանց, ովքեր ընդունակ են միայն առաջնորդվել իրանց ականջներով, ականջներով ու ականջից ուղեղ, ընդամենը մի ուղիղ գիծա, ուրիշ բան չի աշխատում իրենց համար, եւ իրենց ուղեղները լվացված են, եւ այս խշխշոցը ազդում է նրանց վրա դեռ։ Ուրեմն այս հարցություններից մենք պետք է տեղափոխենք հարցը, թե ինչ պետություն ենք մենք իրականում ուզում ունենալ, եւ այն մարդիկ, ովքեր մտածելու ունակությունը դեռևս պահպանել են, իսկ ես վստահ եմ, որ դա Հայաստանի Հանրապետության քաղաքացիների մեծամասնությունն է, այնուամենայնիվ հասկանան, որ չէ, սրանց գնալուց հետո մենք պետք է թևներս քշտենք ու նորմալ մեր պետությունը կառուցենք։ Շնորհակալ եմ։ Ձեզ եմ շնորհակալ։ Ես հիշեցնեմ, որ զրուցում էի Բագրատ Եսայանի հետ, տեսություն, կհանդիպենք։